Ա1+ը գրում է. Ես արկելել եմ Մեգրի Եկածգծի Ջարթոնի վաճարկը եւ լուրջ խնդիրներ առաջացան Քոչարյանի հետ։ Արամ Սարգսյան։ Երբ ես վարչապետ եի Մեգրի Եկածգծն արդեն քանդված էր եւ մետաղաջարթոնը վաճառվում էր Իրանին։ Ա1+ի հետ զրույցում ասաց Հանրապետություն Կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը. Անդրադառնալով Մեգրի Եկածգծի վերագործարկմանը՝ հիշեցնենք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք հայտարարել է, որ տարածաշրջանի ապա շրջափակման շրջանակ գործարկվելու է հորադիզ Մեգրի օրդուբատ երասխ երկադգիցը։ Մինչդեռ Մեգրիով անցնող մոտ 40 կիլոմետրանոց հատվածը քանդված է։ Արամ Սարգսյանն ասում է, որ այն քանդվում է եւ Իրանիներ վաճառվում նախին նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա անվտանգության ծառայության պետ Գրիշա Սարգսյանի վերահսկողությամբ։ Ես արկելել եմ կանգնեցրել եմ վաճարկը եւ լուրջ խնդիրներ առաջացավ ղորцоղ նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ, որով հետեւ անմիջապես իր վերահսկողության տակ գտնվող գեներալ եր ասացնա։ Արամ Սարգսյանը հավելում է, որ այդ ճանապարհների բացումը շատ լուրջ ներդրումներ է բերելու Հայաստան։ Այսօր արդեն հետաքրքրված կր են այն տարածքները, որտեղ երկադգից է աշխատելու միանգամից ներդրումային լուրջ աճ են ունենալու։ Դրսի ներդրողը Թուրքիայի 80-90 միլիոնանոց եւ Իրանի 80 միլիոնանոց շուկայի համար այստեղ ներդրում կանի։ Անդրադառնալով Ադրբեջանի ԵԱՏՄ դիտորտ անդամ դառնալու քննարկումներին Արամ Սարգսյանն ասում է, դրա համար էլ Ռուսաստանի Դաշնությունն այդ երկրին վճ oarelu eu վճարելու է տարածքներով Զանգեզուրով Ճանապարով։ Ինչ վերաբերում է արդեն հայտկական հարաբերությունների կարգավորման բանակցություններին, հանրապետության ռեկավառն ասում է՝ Արևմուտքիային բացատրեց, թե նրան ինչքանով կարող է ձեռնտու լինել, եթե Հայաստանը ստիպված դառնար RDU-ի ու Բելարուսի հետ միութենական պետություն եւ RDN-ն այս տարածաշրջանում ամբողջությամբ տեղavorվի։ Թուրքիան դա շատ լավ հասկացավ եւ դրա համարել քննարկումներ սկսեց եւ Bolton-ին ստեղծել են, որ Էրդողանին փոխեն։ Տարածաշրջանը ջան մտնում է արևմուտքը եւ ոչ թե, թե, թե Թուրքիան հավելեց Արամ Սարգսյանը Ռուսաստանի պայմանները <Separ> ԱՄՆ-ին ու ՆԱՏՕ-ին Թուրքիան ու Ադրբեջանը համանից այն կող։ եւ այսպես Ռուսաստանի արտգործնախարարությունը հրաپارվել է պայմանագրի նախաձեռն, որ ամերիկյան կողմի հետ աշխատանքային քննարկումների շրջանակում ներկայացվում է Վաշինգտոնին որպես անվտանգային փոխադարձ երաշխիք։ Մասնավորապես Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացած պայմանագրում համանվում է թե ինչ են ապարտավորվում անել կողմերը։ Միմյանց անվտանգ ան ռիսկերը հերացնելու համար։ եւ ինչ են ապարտավորում chanel այդ ռիսկերը չգեներացնելու համար։ Մեծ հաշվով Ռուսաստանը Միացյալ Նահանգներին առաջարկում է պայմանագրային պարտավորություն ստանձնել հետ խորհրդային հարաբերություններին ՆԱՏՕ-ի անդամ չդառննելու Նրանց այդ երկող ռազմական գործակցություն ճիրականացնելու ռազմակայաններ չտեղակայելու հարցը մ араչարկում է, որ հերրահար եւ միջին հերարարության հրթիրները տեղակայվեն այնպիսի հերարարության վրա, որ սպառնալիք չլինեն միմյաս տարածքներին, իսկ միջուկային զինանոցը տեղակայվի միայն ազգային տարածքներում, այսինքն ԱՄՆ-ի ու ՌԴ սահմաններում։ Թվարկվող առաջարկ պայմանները չեն համանափակում դրանը, սակայն խոշոր հաշվով կառուցված են այդ կողքով հադկանշականը մի քանի հանգամանք։ Պայմանը գիրը հանրայնացվում է Բայդեն-Պուտին տեսա վեյա ժողովից 10 նորանց ամերիկա-ռուսական աշխատանքային քննարկումների համատեքստում հետևաբար պետք է ենթադրել որ այդ պայմանագրի թեման շոշափվել է Բայդենի եւ Պուտինի հանդիպմանը հնարավոր է որ դա տեղի է ունեցել ուկրաինական ճգնաժամի համատեքստում եւ մոսկվան այդ հարցում պայմանավորվածությունը դիտարկում ուկրաինայի հանդեպ ուժի կիրառումից հրաժարվելու պայման այսինքն եթե ԱՄՆ-ն հետ Գանկովի բայմանագիրը եւ իհարկե նրա ՆԱՏՕ դաշնակիցների հետ, ապա Ռուսաստանը գուցե համաձայնում է ձեռնպահ մնալ Ուկրաինայի հանդեպ ուժի կիրառումից։ Եթե ոչ, չի բացառվում, որ Մոսկվան ուկրաինական ուղությամբ շարժվի առաջ։ Դա ներկայացնելով որպես անվտանգային երաշխիքներ իր առաջարկի մերժումից բխող վտանգը կախարգելելու միջոցով։ Միաժամանակ այն, որ առաջարկների ձևակերպման հարցը կարող է քննարկված լինել Բայդենի հետ, ՎԿ-ը ու մեծ հանգամանքը, որ Պուտինի հետ զրույցից հետո Բայդենը արտահայտել ՆԱՏՕ-ի եւ Ռուսաստան քննարկումների օկտի, որը պսի ճշտմեն փոխադարձ մտահոգություններն ու քննարկվող անվտանգության երաշխիքները։ Մեծ հաշվում խոսքը, եթե անգամ որոշակի պայմանականությամբ վերաբերում է այսպես ասած աշխարհի բաժանման եւ Մոսկվան առաջարկում է ԱՄՆ-ին բաժանման իր սահմանը, իհարկե ոչ երկաթյա վարակոյրի, այլ խաղի կանոնների տարածման տրամաբանությամբ։ Կընթունի այդ առաջարկը ԱՄՆ-ն գրեթե կասկածից վեր է, որ չի ընթունի առնваժան այն տեսքով, որը հարայնացրել է ՌԴ ԱԳ թերևս պետք է ընդհանրել Կով, որ Ռուսաստանն էլ ճունի նույն տեսքով ընդունման ակնկալիք եւ պայմանագիրը մշակվել է հաշվարկով, որ քննարկումների եւ բանակցության արդյունքում այն կարող է գրել փոփոխություններ եւ առաջանալ փոխսիճումների կամ զիճումների անդրաժեշտություն։ Սակայն խոշոր հաշվով process-ը ինքنين բավականին հետաղկիր է եւ ոչ միայն դիտարժանության այլ քաղաքական ցորտհածների վրա իր ազդեցության ներուժով։ Իսկ այս դեպքում խոսքը վերաբերում է նաեւ Կովկասին։ Առավել եւս որ պայմանագրում գործնականում ուղղի հաստով դրվում են պայմաններ նաև վրաց ամերիկյան ռազմական կազմակերպության ՆԱՏՕ վրաստան ռազմական կազմակերպության սահմանապակման Արումով։ Իրավիճակը Հայաստանի համար խոշոր հաշվով մեծ մարտահրավեր չէ, քանի որ այսպես թե այնպես Հայաստանի հարցում այն դե ֆակտո գողությունը ունեցել միշտ։ Սակայն բոլերովին այլ է, երբ խոսքը կարող է վերաբերել ավելի մեծ դրամաբանությամբ, այն էլ իրավապայմանագրային արձանագրման միջված գործընթացի մասին։ Այդ համատեքստում իևնույն ժամանակ ուշադրության առարկայ է ոչ միայն Վրաստանի, այլ նաև Թուրքիայի եւ Ադրբեջանի բարակ։ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է Այս item-ը կամ յենթակայելինելու Ամերիկա-Ռուսական քննարկումներով նախատեսող համանفاقումներին կամ Թուրքիա երկգործակցության նախքին ծավալը շարունակելով Ռուսաստանը ինքն էլ խախտելու է իր ձեռքով գրած պայմանագիրը։ Այդ պիսով տալով որևէ պատասխանի ալիբի Միացյալ Նահանգներին։ Ադրբեջանը ՆԱՏՕ անդամ չէ, սակայն գտնվում է ՆԱՏՕ անդամ Թուրքիայի ռազմաքաղաքական սապոքի ներքո։ Հետևաբար ՌԴ առաջարկած ամոտանգային մեխանիզմների սահմանից այն կող։ Եվ ինչպես է դա ազդում Բաքվի հանդեպ ՌԴ քաղաքականության վրա։ Այս ամենի համատեքստում էլ առավել հետաքրքիր է դառնում, որ Բրյուսելում Ալիևը հանդիպում ունեցավ ՆԱՏՕ-ի խորհրդի հետ։ Կարևորն իհարկե այն է, թե որոնք են լինելու ԱՄՆ պայմանները։ Մյութի աղբյուր առաջին AM։ Ընդդիմադիրները պարապցուց հražարականների պահանջի հիթ շաքերթեն սկսել։ Մեկ ազգանախագահի հražարականն են պահանջում, մեկ գլխավոր դատախազի։ Այս տեմպերով շարունակվելու դեպքում շուտով իրենք իրենց հražարականներն էլ կպահանջեն։ Երբ իլուր աշխարհի հայտարարում ես թե անթամա գրվում ես որևէ քաղաքական միավորի իսկ կարճ ժամանակ անց առանց որևէ հիմնավորման հանրությունից գախտագողի լքում ես այդ նույն քաղաքական միավորը դա խոսում է առնվազն անսկզբունքայինության մասին երբ մի քաղաքական թիմի հետ անցնում ես ճանապար այդ նույն թիմի շնորհիվ հասնում ես ինչ որ բարձունքի ու արագ երեսես թեկում այդ նույն թիմից դա խոսում է առնվազն ապերախտության մասին անսկզբունքային ապերախտ անձի քաղաքական դաշտի որպես կանոն անընդհատ քաղաքական միավոր են փնտրում գտնում հարմար տեղավորվում օգտվում բարիկներից ու սկսում նոր միավորի փնտրտուքը վերջիններս ավելի շատ արែក են գախտնազերծվում եւ արժանանում հանրության եւ իրենց ինչ որ բարձունքի հասած քաղաքական միավորի համապատասխան գնահատականին գրառումն իր Facebook-ի էջում կատարել է Տարոն Չախոյանը Ալեն Սիմոնյանը գրում է Երկու օր է լուր հետեւում եմ թե ինչպես են որոշ լրատվամիջոցներ եւ լրագրողներ զբաղված մի անիմաստ քննարկմ Թե բա Ալեն Սիմոնյանը պատժել է լրագրողներին, այժմ երբ բոլորն արտահայտվել էին, իրավապաշտպաններն ասացին, իրենց ցարտիկները մեկ-մեկ նաև մասնագիտական ցարտիկը հայտնեցին, երբ մեկնաբանություններում բոլորն արտահայտվել էին, եւ տեսեք, թե ինչ է արել Ալեն Սիմոնյանը Վերնագրով տեսանյութերը 100+ դիտում ստացան եւ 1 հաշվով բավարարված են բոլորը։ Ահա թե ինչ է իրականում տեղի ունեցել։ ԱԺ միջանցքերում որոշ մարդիկ իրենց թույլ են տալիս փրրվել աթորներին եւ անվայել պահվածք ցուցաբերել։ Նկատելով այդ երևույթը ես հราհանգել եմ հավաքել աթորները, որից հետո իմ մոտ են եկել օպերատորները եւ մեկ լրագրող, ում թեև այդ պահին անտեղյակ չէի նկատել, բայց նույնպես ընդունեցի, կանզի տեսա, որ իրեն թույլ է տվել 4 րոպեում 3 լուսանկար հրաπαրակել։ Բոլորին զոհ սարքել ինձ հրեշ եւ ծաղրել։ Ինչինի պատասխան այդ լրագրողները սկսել էին վիրավորել այդ գրառմանտակ ծաղրել եւ այլ օկտատերերի հետ վիճել։ Լրագրողը ստիպված հերացրեց իր ցորց ընկեր լրագրողների վիրա որանքները եւ շդկեց իր գրառումը։ Զրույցի ժամանակ ասել են, որ չի կարելի նման գործողություններով զբաղվել, երբ մարդիկ են անցնում, չի կարելի փրրվել եւ մարդ կան ծարհարել։ Անկախ նրանից, թե ով է անցնում ԿՊ-ից, ՀՀԿ-ից կամ Հայաստան Դաշինքից, եւ ինչ վերաբերմունք ունեք։ Լինի падգամավոր թե նախարար, դա անընդունելի է։ Ես եւ օպերատոր տղաներն իrar հասկացանք տղաներից մեկը ի պատիվ իրեն նույնիսկ ներողություն խնդրեց։ Երեկոյան աթորները ավելի մեծ քանակով վերադարձվեցին միջանցք։ Այո, նամ պահված քի չի մնալու անարձագանք թե ով ու մոտ ոդքի կկանգնի գլխար կահանի ու ինչի դիմաց ես լավ գիտեմ եւ վաղուց անցել եմ այդ փուլը բայց հարգանքը պետական ինստիտուտների մարտու եւ երկրի նկատմամբ այլ entrank չի ունենալու լինի դա ԱԺ շենքում փողոցում թե այլ վայրում slimem-ը գրում է հունաստանի ԱԳՆ Նիկոս Դենդիասը խոսել է հունաստանի եւ հայաստանի ընդհանուր կապերի մասին կովկասում հայաստանի հետ մեր պատմական կապերը քաչ հայտնի են հունաստանի ԱԳՆ նախարար Նիկոս Դենդիասի խորհրդարանական լսումների ժամանակ Կովկասում Հայաստանի հետ մեր պատմական կապերը լավ հայտնի են արտաքին քաղաքականության մեջ, մենք բախվում ենք Սայթակուն, Գերլարվաց եւ անընդհատ փոփոխվող ապակերի հետ։ Մենք օգտագործում ենք ցանկացած հնարավորություն, որเปզի տեսնենք իրականությունը։ Վերջին տարիներին սա ակնհայտ դարձավ Էգեյան ծովում, Եվրոպայում, Կիปรոսում, Արևելյան միջերկրածովյան տարածաշրջանում եւ նույնիսկ Ավելի լայն տարածաշրջանում։ Կովկասում, Իրանքում, Սիրիայում եւ Լիբիայում աննախադեպ սադրանքների տեսքով։ Իհայտ են գալիս Օսմանյան գաղապարախոսությունները, Օսմանյան սրտի սահմանները, Կապույտ հայրենիքը։ Սերիկ Գևորքյանն իր Facebook-ի էջում գրում է. Երևանի քաղաքապետի աշտոնը զբաղեցնող Հայկ Մարությանը հերացվում է աշտոնից։ Դրան մնացել են ժամեր։ Հիմա երբ Մարությանն արդեն անցյալում է քաղաքապետարանի միջակայք աշխատակիցներ խորը շունչ են քաշում։ Բանն այն է, որ քաղաքապետարանն այս 3 տարիներին ղեկավարել է ոչ թե Մարությանը, այլ նրա ազգությամբ չեղքինը։ Առավոտից 3-ը եղել է աշխատասենյակում, ինքն է որոշել, ով որ պաշտոնին պետք է նշանակվի, ով ինչ գործառույթներ կարող է իրականացնել։ Խաղախապետարանում անառողջ աշխատանքային մթնոլորտը հասել էր գագաթնակետին։ Նա այնքան էր ըկտիացել, որ մտնում էր Հոակ Բացում Տնորենի աշխատասենյակը, դարագիցանում թղթերը եւ terror-անում։ Այդտեղ աշխատանքից ազատվեց Հոակի Տնորեն Բեգոյանը։ Գևորքյանը նաեւ գրում են դիմության ականջա հաճո նախաձեռնությունների շղթան շարունակվում է։ Այս անգամ Տիրախում գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն է։ Աշխատելու և պետության այս ցաներ ժամանակաշրջանում օկնելու փոխարեն միջազգային կառույցներում աշխատանքներից հրաժարված խորթարանական անդիմությունը զբաղված է կեղծ քաղաքական օրաակարքերի սպասարկմամբ մի կողմից պահանջելով Ալեն Սիմոնյանի, մյուս կողմից էլ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի հրաժարականը։ Երկու դեպքում էլ չբերելով որևէ լուրջ հիմնավորում։ Այս նախաձեռնությունները տեղին ու ոչ ժամանակavrép գլինեին այն պարագայում երբ դրանք հիմնավորված լինեին եւ անհերքելի փաստերով ապացուցված այդ պարագայում դրանք կարող էին վայելել նաեւ հանրության լայն շրջանակների աջակցությունը բայց դրանք այնքան հիմնազուրկ են որ հանրության կողմից միայն ժպիտների ու ծաղրի են արժանանում վստահ լինելով որ ճունեն բավարար արձայներ իրենց նախաձեռնությունները կյանքի կոչելու համար եւ որ իրենց նախաձեռնությունները մերժում են ստանալու իշխող մեծամասնության կողմից ընդդիմության կողմից դրսեւոր ողտարունակ բարքակ Գիցը վկայում են նրանց պարապլինելու մասին, այլապես ոչ մի տրամաբանության մեջ չեն տեղավորվում նրանց քայլերը։ Կա տպավորություն, որ անդիմությունն իր արժև նպատակ է դրել ամենաշափած Հանդես գալ մի Պաշտոնյայի հերացման նախաձեռնությամբ։ Չի բացառվում, որ նման տեմպերով շարունակելու դեպքում անդիմությունը կար ժամանակ անց անձ հանդես կգա նաև ԱԺ փոխխոստնակ Իշխան Սաղաթելյանի հանրության ավելի հայտնի Կիրկի մականունով հրաժարականի նախաձեռնությամբ։